Վիկիպեդիան բազմալեզու ազատ հանրագիտարան է, եւ բոլոր Վիկիպեդիա նախագծերը, այդ թվում նաեւ հայերենը, գտնվում են ազատ արտոնագրի ներքո, եւ յուրաքանչյուր մարդ այն կարող է օգտագործել, խմբագրել ու տարածել։ 2014 թվականի մարտի 24-ին Վիկիմեդիա Հայաստան հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ սկսվեց համահայկական 1 հայ 1 հոդված խորագրով արշավը, որպեսզի հայերեն Վիկիպեդիան հարստացվի բովանդակալից հոդվածներով։ Արշավի ընթացքում, որը Վիկիմեդիա Հայաստան հասարակական կազմակերպությունը նախաձեռնել, անշուշտ բացահայտվեց այդ թեման, շատ մարդիկ իրականում չգիտեին, որ կա հայերեն Վիկիպեդիա, կամ չեն պատկերացնում, որ ցանկացած մեկը կարող է խմբագրել, չեն պատկերացնում, ինչպես այն աշխատում, որ այն աշխատում է կամավորական սկզբունքների վրա, ոչ բովանդակությունը, թե տեքստային, թե պատկերները, թե տեխնիկական լուծումները, իրանք հիմնված են կամավորների վրա։ Հայերեն Վիկիպեդիան ստեղծվել է 2005 թվականին։ 2007 թվականին հայկական Վիկիպեդիան բացարձակ աղքատիկ էր։ Սակայն այսօր, ըստ Վիկիպեդիայի խմբագիր ադմինիստրատորներից մեկի, 2015 թվականի հունվարի 10-ին վիրտուալ հանրագիտարանում գրանցվել է 143,626 հոդված։ Այս պայմանությամբ մոտ կա 144,000-ից ավելի հոդված, կացում 144,100, ու քանի որ նշված ակտիվությունը կա, կես ժամանց այդ թիվը դրիվալ է լինելու, դեռ մտածած ակտիվ չեմ ասում, ու կարող մի շաբաթ անց դա լինի 145,000 հոդված։ Այս պայմանությամբ տենց սինթետիկ թիվը, որ կարող եմ նշել, դա մոտ 600 խմբագիրը, որը անում ասենք մի քանի խմբագրում ամսվա կտրվածքով։ Անշուշտ դա նորմալ պրոցես է, մարդիկ գալիս են, ինչ-որ ժամանակ անցկացնում են, դա կարող է լինի մի քանի շաբաթ, դա կարող է լինի մի քանի տարի, ու հետո ասենք թե հետաքրքրությունը կորում է կամ կյանքում ինչ-որ ընտանիքը կազմում երեխաները ունենում, այդքան ազատ ժամանակ չունենում, քանի որ այդ ողջ աշխատանքը ինքը զուտ կամավորական սկզբունքների վրա, բնականաբար ոչ ինքը ամենաառաջնային է չի մարդկանց կյանքում և ինչ-որ բանի իրենք լքում են։ Եթե հայերեն Վիկիպեդիայի հոդվածներն ավելացել են, ապա Հայաստանը հարևան երկրների համեմատությամբ ո՞ր դիրքերում է։ Մենք լավ առաջ ենք մեր անմիջապես խորհրդային հարևաններից, հա, Վրաստանից և Ադրբեջանից, ընդ որում կարելի ասել, որ թե քանակական, թե որակական ցուցանիշներով իրանցից առաջ ենք։ Թուրքիայի կամ Պարսկաստանից բնականաբար հետ ենք, որտեղ այդ լեզուներով խոսացողները շատ ավելի շատ են, իրանք չունեին այն տեխնիկական խնդիրները, որ ունենք մենք, չնայած Պարսկաստանի դեպքում այնտեղ կան սպեցիֆիկ խնդիրներ, կապված ինտերնետի սահմանափակման հետ, բայց իրանք անշուշտ դեռ առաջ են քանակական և որակական ցուցանիշներով։ Կարելի է ասել, որ Վիկիպեդիան արտացոլում է տվյալ երկրում գիտելիքի արժևորման աստիճանը։ Իրականում վիրտուալ հանրագիտարանի գաղափարն այն է, որ յուրաքանչյուր մարդ ստեղծի այն։ Անգամ եթե գոյություն ունի հայերեն Վիկիպեդիայի համայնք և կան գիգանտներ, ովքեր մի քանի հազար հոդվածի հեղինակ են, հետաքրքիր է, Վիկիպեդիան ինչ ազդեցություն կարող է ունենալ Հայաստանի վրա։ Այս պայմանությամբ ինքը արդեն որոշակի դեր անշուշտ կատարում է, ինքը տեղեկատվություն տրամադրում է հայ ընթացողներին։ Իմ համար դա կարևոր է, ասենք, թե բուն պատճառ Վիկիպեդիայի ստեղծման այն է, որ լինի այդ կոպիրայթից ազատ հանրագիտարան, ապա մեր իրականությունում դա առհասարակ միակ հանրագիտարանն է, թարմ, եթե մենք չենք խոսում վերջին տարիներում, ասենք, թե չհրատարակված ընդհանուր հանրագիտարաններից։ Իսկ գլխավոր դերը դա այն է, որ մենք հայերեն լեզվով տրամադրենք մարդկանց տեղեկություն ողջ աշխարհի մասին, բոլոր իրադարձությունների, բոլոր մշակույթների, տանք հնարավորություն հավաստի և թարմ տեղեկատվություն։ Որքան մեր հասարակությունը շատ արժևորի գիտելիքների ձեռքբերումն ու տարածումը, այդքան շատ և բովանդակալից հոդվածներ կհայտնվեն հայերեն ազատ հանրագիտարանում։